Ողջույն, դուք դիտում եք Բուժրահոսը։ Սեպտեմբերի 4-ին նշվեց սեռական առողջության օրը։ Դա այն հիմնակարն է, որի վրա ստեղծվում է ամուր եւ առողջ ընտանիքը։ Այս թեմային անդրադարձել է Երևանի պետական բժշկական համալսարանի սեքսոպաթոլոգիայի կլինիկայի բժիշկ Ռոզաննա Ազատյանը։ Սեռական խանգարումները դրանք բժշկագիտության մեջ միակ հիվանդություններն են, որտեղ սխալ ինֆորմացիան կարող է առաջացնել հիվանդություն։ Եվ սխալ ինֆորմացիայի հետևանքով մարդը կարող է ամիսներով, ինչու՞ չէ տարիներով ունենալ խնդիր եւ ինտիմության որոշակի առանձնահատկությունների պատճառով չդիմել, չկարողանալ կիսվել մեկի հետ եւ տարապել։ Երեխաները ճիշտ է շատ տարբեր հարցեր են տալիս առաջին հայացքից, մի փոքր սթափեցնող կամ մի փոքր շփոթեցնող, բայց հավատացեք, ամեն հարց ունի իր պատասխանը, եւ պատասխանը լսելուց հետո ավելի հեշտ է երեխային զարգանալ, մեծանալ, քան փակ պահել կամ ժամանակը չի կմեծանաս, կիմանաս, մեկ այնքը փնտրելու է, մեկ այնքը այդ հարցի պատասխանը գտնելու է, թե ոնց չգիտենք, փողոցից թե ումից չգիտենք, թե ինչ մշակույթից, բայց դա կարևոր է։ Եվ դրանից կարող են իսկապես շատ խնդիրներ առաջանալ, որը որ հետագայում սեռահասուն դառնալուց հետո, ինչու՞ չէ նաև ամուսնական կամ ավելի հասուն սեքսուալության տարիքում որոշակի խնդիրների առաջ կարող են կանգնել։ Ուստի հենց այս պահից սկսած կարող են կանխարգել իրենց հարցերին սպառիչ պատասխան տալով։ Իսկ վերջում ուզում եմ հիշեցնել, որ հաճախակի մասնագետին դիմելը մեծապես կախված է ճիշտ եւ ժամանակին ստացած տեղեկությունից։ Այնպես որ եղեք զգոն եւ հետեւողական ձեր առողջության նկատմամբ։ Դիտում էիք Բուժլրահոսը։